Beeline-ն անցնում է աշխատանքի արտակարգ ռեժիմի։ Մարտի 17-ից կփակվեն ընկերության բոլոր վաճառքի եւ սպասարկման գրասենյակները, բացի ազատության 24 հասցեում գտնվող գրասենյակից, որը կաշխատի ամեն օր ժամը 9-ից մինչեւ 18-ը։ Այս պահին նախատեսվում է, որ գրասենյակները կվերսկսեն աշխատանքն ապրիլի 1-ից։ Մենք ամեն ինչ անում ենք, որ նույնիսկ մեր հաճախորդների համար այս դժվար շրջանում նրանք մշտապես կապի մեջ լինեն։ Երկրում տիրող իրավիճակից ելնելով որոշում ենք կայացրել փակել մեր գրասենյակները, որպեսզի մեր աշխատակիցները եւ հաճախորդներն ապահով լինեն։ Նրանց առողջությունն ամենաթանկ բանն է մեզ համար։ Ճգնաժամային իրավիճակում հաճախորդների անխափան կապն ապահովելու համար ընկերությունը շարունակում է ամենօրյա աշխատանքը։ Գրասենյակում դատարկ աթոռներ կան, բայց աշխատանքը շարունակվում է տանը։ Այն աշխատակիցները, որոնց ներկայությունը ընկերության լիարժեք գործունեությունն ապահովելու համար պարտադիր չէ, առաջիկայում կաշխատեն տանից։ Հեռահար աշխատանքային հնարավորությունը Beeline-ում ներդրվել է դեռ 2017-ին։ Այսօր արտակարգ դրության պայմաններում հնարավորությունն օգտագործելու են իշահ աշխատակիցների եւ հաճախորդների։ Մեր հաճախորդները մեզ հետ կապի մեջ են մնալու, շարունակում ենք սպասարկել մեր ցանցը եւ այս իրավիճակում ամենավորակյալ պայմաններն են ապահովելու հաճախորդների համար։ Ամեն ինչ անում ենք, որ Հայաստանում կապի խնդիր չլինի։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված Beeline-ը 1 ամսով հետաձգել է հետվճարային բաժանորդների, ինչպես նաեւ կոմբո փաթեթների վճարումները։ Այս ընթացքում հաճախորդները կկարողանան նաեւ առցանց օգտվել անհրաժեշտ կարգավորումներից։ Մեր հաճախորդների ապահովության եւ հարմարավետության համար մեր բոլոր ծառայությունները շարունակել են գործել նաև այլ հարթակներում։ Մենք հասանելի ենք լինելու օնլայն տիրույթում, նաև Facebook-ում պահելու ենք հաճախորդների հետ մեր կապը։ Արցանց կատարվող գործարքները կօգնեն արագարձագանքել բոլոր խնդիրներին։ Արցանց վճարումները կարելի է կատարել Beeline-ի կայքի եւ BeeMoney հավելվածի միջոցով։ Ամբողջ Հայաստանում կգործի SIM քարտերի եւ հեռախոսների անվճար առաքում։ Դրանք կարելի է ձեռք բերել e-shop-ի միջոցով։ Անհրաժեշտ տեղեկության համար բաժանորդները կարող են նաև հաղորդագրություն ուղարկել Facebook-ում Beeline Armenia պաշտոնական էջին։ Այն վայրերը, որտեղ այսօրերին աշխատում են Beeline-ի աշխատակիցները եւ ազատության 24 հասցեում գործող գրասենյակը, որը բաց է լինելու հաճախորդների համար, պարբերաբար օդափոխվում եւ ախտահանվում են։ Բոլոր աշխատակիցներին տրամադրվել են կորոնավիրուսի կանխարգելման վերաբերյալ տեղեկատվական թերթիկներ։ Հաճախորդների սպասարկման ծառայությունը հասանելի է շուրջօրյա շաբաթը 7 օր։ Նանե Մանուկյան, Վանավակյան, ժամը լրատվական։